Հարգելի գործընկերներ, հարգելի ֆերմերներ, տնային գյուղատնտեսական, գյուղացիական տնտեսություններ, ես պատկերացնեմ այս քննարկումը ինչ սոուսի տակ է ներկայացվելու, որ կառավարությունը փորձում է ձեր դարդին դարման անի, ձեր այգիները և դաշտերը չորանում են, ուզում ենք վարկյան առաջ ջուր հասցնենք, բայց այս վատընդդիմությունը փորձում է դա տապալի։ Հիմա այդ մտահոգությունները փառատելու հետ կապված մի քանի պարզ հարց տամ, ափսոս չկարողացա ժամանակս չերեքից, որ հարցեր տայի, որ ավելի հստակ լիներ։ Պարոն Սարգսյան, ձեր ներկայացված հիմնավորման մեջ անընդհատ հղում է կատարվում շոգ և սակավաջուր պնդումներն է արվում։ Ավելի վստահ լինելու համար ուսնակ ցանկանայի իմանալ վերջին 10 տարվա համեմատ, վերջին 10 տարվա միջին ջերմաստիճանը և այս տարվա միջին ջերմաստիճանը։ Ինչքան է տարբերությունը եղել։ Վերջին 10 տարվա ընթացքում տեղումները և այս տարվա տեղումները։ Արդյոք մենք ունեցնենք երաշտ կամ արդյոք մեր մոտ եղել է այնքան անապատային վիճակ, որ առաջացել է այդ պահանջը։ Չեն վիճում իհարկե, բայց հիմնավորում ավելի հիմնավոր դարձնելու համար կարծում եմ այդ թվերը պետք է բերված լինեին, որ մենք իմանայինք, որ ջուր չի եղել։ Եվ դա համադրեինք վարչապետի կամ ժամանակավոր պաշտոնակատարի, ժամկետը չեմ հիշում, արտահայտությամբ, բայց այն, որ մենք ունենք ջրավազանները, ջրամբարները լիքն են և գյուղատնտեսության համար լավ տարի է լինել։ Խոսքը նաև վերաբերվում էր Սևանի հետ կապված։ Հասկանանք, դա ջուր չի եղել, թե ջուր ուղղակի սխալ է կառավարվել։ Ինչու է ոռոգման սեզոնը 10 օր շուտ սկսվել։ Եվ այդ 10 օրը վերջի-վերջո չմոռանանք, որ պլյուս մինուս մի քանի օրով համընկել է նաև արտահերթ ընտրությունների կարոշական ժամանակահատվածի հետ։ Վերջի-վերջո հասկանանք մեր տնտեսության մեջ ջրի պահանջարկը ինչքան է կազմում, ինչքան ջուրագնում խմելու, ինչքան ջուրագնում գյուղատնտեսությանը, դրա հետ միասին հիդրոէներգետիկան ինչքան է գնում, որովհետև ջուրը նաև, այսինքն ոռոգվող ջրի մի մասը նաև գնում է հիդրոէներգետիկայի վրա, այդ անալիտիկան է ընդհանրապես չունենք։ Այսինքն կշռադատված, տեղեկացված որոշում տալու համար մեզ տեղեկություններ չի դրամադրվել։ Ուղղակի ասում են ջուրը չկա, վատ ավիճակը, օգոստոսի 1-ի դրությամբ ունենք այսքան դեֆիցիտ, իսկ ոռոգման սեզոնի սկզբի հետ կապված ինչեր վիճակագրությունը, որովհետև կա հիմնավոր կասկած, որ ջրային ռեսուրսները ուղղակի ճիշտ չեն կառավարվել։ Այ ասենք, ենթադրենք, չգիտեմ, ապրիլի 1-ին էս ա եղել պատկերը, մայիսի 1-ին էս ա եղել պատկերը, ջուր չի եղել, շոգ ա եղել, մեզնից կախված չի, Աստծո կամքով ա դա եղել, վիճակագրությունը թվերը գրացված, անալիտիկա տակը ընդհանրապես չկա դրված։ Ես էլ եմ ասում, ոռոգման սեզոնի սկզբին ինչքան ա եղել այդ վիճակը, ոչ թե օգոստոսի 1-ին, կամ ջերմաստիճանային ռեժիմը ինչքան ա տարբեր եղել։ Ջրամբարաշինության հետ կապված տարիների ծրագիր, այնուր չի սկսել, պարոն Սարգսյան, ես հիշում եմ, որ երբ ես Շիրակի մարզից դուրս եկա, այնտեղ կապսի ջրամբարի գեոռազմետկայի պրոցեսներ տեղի ունեն։ Նաև արփի ջրամբարի հետ կապված, Սալվինազի, Արտիկի եւ մնացածի։ Այսինքն զրո կետից չեք սկսել։ Եվ մի բան էլ, երբ խոսքը գնում է 10%-ից 4%-ով պարտաբար կորուստները կորան, այդ կորուստները 6% չի անում, եթե 10%-ից 4%-ով պակասում է 9.96-ը անում։ Կամ էլ տոկոսային կետով ապակասել, այսինքն որովհետև սա մեր գործընկերների մոտ այդ հարցը առաջացավ, 10%-ի փոխարեն 6%-ը կազմ։ Չէ, եթե 10-ի 4%-ը պակասում է 96%-ը անում։ Ես ձեզ չեմ ասում, դա համար եմ ասում, խնդրեմ հստակեցնել։ Տեղից խնդրում եմ չարձագանքել ամփոփիչ ելույթում կարող։ Պարոն Սարգսյանը չասեց, ճիշտ եմ ասում, մեր գործընկերներից մեկը հարցրեց, ուղղակի հստակ լինելու համար դա պետք է ասեմ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, այժմ ընդմիջում 30 րոպե կվերա։